Karen Grigoryan'ı? Հրաժարականի պահանջով ասում են Գրիգորյաններին ինչպես պետք է ազատագրի։ Ժողովուրդն է, դրա եթե ժողովուրդը պահանջի, կա ճիշտ էլ կանի, հետո պահանջի։ Պարոն Գրիգորյան, Արթուր Ասատրյանը ձեզ դեպատի էր հրավիրել, դեպ կգնա։ Դրա մեջ ինձ Արթուր Ասատրյանն ո՞վ է։ Ինքն ձեզ ասում է երեք անգամ եմ տեսել, ես մի անգամ եմ ջանչից մեջ տեսել, ասեն ամեն պատահական մարդ։ Ասենք մի ինձ հրավիր, ես դիլեմ եթամ։ Հա՞։ Կամ եթե հայ ազգը ինձ ու Արթուր Ասատրյանին ու պլանկի վրա բերեմ, ուրեմն աղջիկ տղեն էլ են խառնվել իրար։ Այսինքն ասելիք չունենք իրեն, ինքն էլ ձեզ ասելիք չպիտի ունենա։ Ես չեմ արել, նա ինձ ինչ իրավունք ունի նման բան ասի կամ իմ հետ հարց ունենա։ Ես վերև ուրիշ մարդ եմ, նա ուրիշ մարդ է։ Չեմ արել, մի լան հարց է, կարող եմ նիկա դիմ իրար։ Ասել ազատագրեն Գրիգորյանների։ Այդպես են ասում, Էջմիածին ազատագրեն Գրիգորյանների։ Բայց Գրիգորյանները հայ ազգին են, Թուրքից ազատագրել։ Համեր եթե դրանք եկերեն Թուրքից ազատագրողներից են ազատագրում, այդ արդեն դուք եզրակացրանիք։ Դուք ասում եք Արթուր Ասատրյանին չեք ճանաչում, բայց ինքը ժամանակին հեռացավ Էջմիածնից, հենց ձեր այդ կոնֆլիկտի պատճառով։ Իմ հետ ընդհանրապես էլի կոնֆլիկտ չունեցել։ Նա չէր կարող ունենա, նա ով որի հետ կոնֆլիկտ չէր ունեցել։ Բարո, դե դե թալու վախտը ես իրան օգնել եմ, որ գնացել։ Ինչով եք օգնել, ո՞նց։ Գասպարյան Հովան բռնել էր, դատեր չեմ թողել։ Ինչի համար է։ Չեմ անում, արդեն իրան հարցեք։ Այսինքն հանցագործին է աջակցել ստացվում։ Չեմ դա բան արել, այլ ով ասել եմ երիտասարդ թողեք, թողեք հայ ժամանակ։ Մերսի։